Ստեփան Թոմասյան, ձեր ճաղում բերեցիք մի շարք հակափաստակներ ի պատասխան դատախազությանը։ Ներկայիս իրավական համակարգում դրանք որքանով կարող են հիմք հանդիսանալ, որպեսզի ձեր պահանջը կատարվի, գործը կարճվի եւ արդարացվի։ Ես մի քանի անգամ ասել եմ եւ չեմ զլանում կրկնել, հա՞, այս մեղադրական, այս ամբողջ քրեական գործը, անկախ այն երկրորդ մասից, հա, թե հիմքերը որոնք են եղել, դրդապատճառները որոնք են եղել, ինչեր են արել, ինչ որ մի բան գտնել, հա, դնում եմ մի կողմ։ Գալիս եմ մաքուր, վերցնում եմ, ես սովորական քաղաքացի եմ, ինձ ինչ որ մեղսագրվող առարկ կա եւ պետք է ապացուցվի։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ առնվազն մի 10 մահացու հիվանդություն ունի այս մեղադրական եզրակացությունը, դրանցից մեկի առկայությունը բավարար է, որպեսզի այդ մեղադրական եզրակացությունը այս պարագայում քրեական գործը մահանա, կարճվի։ Բայց մենք դեռ 4.5 տարի է, մենք արհեստական շնչառություն ենք տալի, ինչ որ արյուն ենք տալի, ինչ ենք բրդում ենք, այսպես ամեն կերպ այս գործը վերել հասցնենք, որ գիտեմ, ինչ որ մի հանգրվան։ Իմ համար այդ բոլոր մոտիվները պարզ են, բայց որպիսի չլինի, որ ես գիտեք ինչ, հենց այնպես ինչ որ հայտարարում էի, որ հա փորձում էի դրա տակ թաքնվել, հիմա անցանք այս դաշտ, անցանք փաստերի դաշտ, ու ես մեկ առ մեկ կասեմ։ Ես այսօր ասացի, ասեմ, սրան դուք պիտի լինի, չէ՞, այսինքն ընկավ միկրոֆոնը, կոտրվեց, որովհետև 1 մետր բարձրությունից է, շատ է հավանական է, երկրի ձգողական, ու շնորհան կնում է, կոտրվում է, այնք պատճառը հետևանքային կապը կա, չէ, հարված ես, ձերքը սկուլացավ, ընկավ, կոտրվեց, շատ տրամաբանական է, բայց երբ որ ասում ես, բանը, այն ավտոն կողքի փողոցով անցավ, ծաղկավաճառը ծաղիկ էր ընկավ, ծաղիկ էր ձերքին, մեխակեր ուզում վարտվեց ու իմ միկրոֆոնը կոտրվեց, ասում ենք ո՞նց, ասում ենք ինչ կապ ունի սրանք իրար հետ, եւ որքան էլ կապ ստեղծենք, այդտեղ սկսում են կապ ստեղծել, որ այս միկրոֆոնի նման ծաղիկ ինքը ուներ, այս միկրոֆոնից մի հատ էլ կարեն մեքենայում, բայց միևնույն է, դրանից իրավիճակը չի փոխվում։ Հիմա փորձում ենք, այ որպիսի ասենք ընկավ կոտրվեց, հա, այս ընկավ կոտրվածը մենք փորձում ենք հիմնավորել այդպիսի բաներով, որտեղ չկա, անկեղծ չկա։ Ես նախորդ նիստին ասացի, որ հինգ տունը գնանք, խուզարկություն անենք, կարող է մի բան գտնենք, հա, օպերացիա, ամբողջի հիմքում օպերատիվ տվյալն է, օպերատիվ տվյալ, որը ասվում է, որ չի կարող քրեական գործ հարուցելու հիմք հանդիսանա, օպերատիվ տվյալն էլ պարզվում է, ինչ որ Պողոսն ու Պետրոսը քաղաքապետարանին կաշարք են տվել, վերջում մեծ այդ մարդկանց կաշարքի մասին ոչ մի բան չեն հարցնում, վերջում որոշում են, որ ինձ պետք է մեղադրանք առաջացնել։ Ինքը չկա այս ամբողջի մեջ որևէ գործողություն նկարագրված չի, եւ ես, ասենքին, հանգիստ իմ պաշտպանությունն եմ իրականացնում, կրկնում, առաջի մասը ավարտվեց, մի փոքր էլ դեռ այդ մասին կանրադառնամ, մի մասը կա, որ սխալ է հարուցվել, սրանից հետո կխոսենք փաստերի լեզվով։ Պարոն Թոմասյան, Երևանից ձեր պաշտպանական ճառում մի շարք, այսպես ասած, հայտարարություններ է կարել, որոնք կարող են քրեական գործեր հարուցելու հիմք դնել, օրինակ, որ ձեզ փորձել են գործարք առաջարկել, ճնշել են, որպես ինքնական հեռանալ պաշտոնից, այս ամենի հետևից դատախազությունը կգնա ձեր կարծիքով։ Բայց դրանք ես ոչ մի նոր բան չեմ ասել, այդ բոլորը մամուլում հրապարակվել է, եւ այդ բոլորը ես չեմ ասել, այդ բոլորը ես չեմ ասել, այդ բոլորը հրապարակային է, այն մասը, որ ես պատրաստում եմ հրապարակել եւ դատարանը ինձ չթույլատրեց, մի փուլում, եթե նպատակահարմար գտնեմ, դա ուղղակի կհրապարակայնացնեմ, որտեղ ընդհանրապես փաստերի շարադրում է, քրոնոմետրաժ է, սա ասեց, եւ եթե դրանից հետո դեռ ձեր մոտ կասկած կմնա, ախ, Պարոն Թոմասյան, եւ վերջին հարցը, դատավորի կողմից ձեր նկատմամբ հատուկ վերաբերմունք նկատում եք չակերտավոր, օրինակ երեք ասացիք, որ ձայնալարերի հետ խնդիր ունեք, ավարտեք, չավարտեք, ասեք ձեզ հետ ամեն ինչ կարող ենք շարունակել։ Ես իմ առողջության հետ կապված գաղտնիքները չեմ հրապարակվում, բայց ես վերջի 6 ժամում նիստի ժամանակ ունեմ ջերմություն, այդ եթե հայո վերջի ստուգել եմ այդ պահին, ասենք հա ես որոշակի տես, բայց ես չեմ պատրաստվում, հա էլի գիտեք ինչ ցավում է այստեղս, ես որոշեց, որ չէ, ուրեմն չէ, չունեմ այդպիսի խնդիր, ասենք որոշել եք, հա, որ պետք է անեմ, նստված ես չասեմ, ասենք ինչ որ բան չէ,
այդ ով ինչ անում, ընդհանրապես իրան է անում, հա? Սա ընդամենը է դա։ Հիմա այս ներ չի, որ այսօր շատ լավ վիճակում են ձայնալարերս, բայց երևի երկար ժամանակ էր, որ տենց երկար չէի խոսել, դրանով էր պայմանարված, հիմա որոշակի խնդիրներ կա, բայց հուսան ինչ-որ պրոցեդուրաներով կանցկացնեմ եւ բարով քերով իմ ավարտական ճառը կասնեմ իր ավարտին, բայց ես ավարտական ճառին դեռ շատ բան կասեմ։ Շնորհակալություն, տեսնենք։